Այսօր շարունակում ենք մեր թաքնված գանձերի հետքերով փորագրող ճանապարհորդությունը։ Ձեզ հետ են այդ պրոյի աշակերտները և մեր շատ սիրելի հյուրերը։ Film Factory նախագիծը արդեն 3-րդ տարին է, ինչ իրականացնում է բազմապիսի նախագծեր հայկական մշակութային մոռացված գանձերը բացահայտելու համար։ Տարվա ընթացքում մենք այցելենք տարբեր թանգարաններ ու մշակութային կենտրոններ, հանդիպումներ ենք ունեցել տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ և կատարել ենք հետազոտություններ։ Արդյունքում նախատեսված էր ունենալ վավերագրական ֆիլմաշար, որը խորությամբ կներկայացներ մեր հետազոտությունները, սակայն իրավիճակից ելնելով այդ միտքը չկարողացանք իրականություն դարձնել։ Այդ իսկ պատճառով մենք որոշել ենք մեր ընտրած թեմաներով մշակութային առցանց հանդիպումներ անցկացնել։ Այսօրվա մեր հյուրերն են Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի տնօրեն, հնագետ, պատմական գիտությունների թեկնածու Միքայել Վադալյանը և Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի կարմիր բլուր մասնաճյուղի վարիչ Վահե Սարգսյանը։ Ողջունում ենք ձեզ։ Ցանկանում եմ նաև տեղեկացնել, որ այսօրվա թիմի անդամներն են Աղասի Բարսեղյանը, Ալեքս Աղաբաբյանը, Դավիթ Պողոսյանը և Մարաթ Հակոբյանը։ Նրանք մեր հյուրերի հետ միասին կներկայացնեն ուրարտական պատկերագրությունը և կներկայացնեն թեմայի վերաբերյալ հետաքրքիր մանրամասներ։ Դե ինչ, սկսենք։ Ճնշում եմ ձեզ եւս մեկ անգամ, հարգելի հյուրեր։ Ես Դավիթ Պողոսյանն եմ եւ մենք այսօր մեր թիմի հետ միասին ներկայացնելու ենք ուրարտական պատասխանատվությունների եւ ծեսերի հետ կապված ուսումնասիրությունը եւ ձեր հետ միասին փորձելու ենք բացահայտել մի քանի գաղտնիքներ վերաբերող այս թեմային։ Դեռևս տարվա սկզբից, երբ մենք առիթ ունեցանք մի փոքր մոտիկից ծանոթանալու ուրարտական մշակույթի այս փոքր հատվածի հետ, այն մեզ միանգամից հետաքրքրեց, քանի որ անմիջականորեն կապված էր հայոց պատմության հետ։ Եվ բացի այդ, մի փոքր ուսումնասիրելուց հետո մենք հասկացանք, որ հասարակության լայն շերտերի համար այս թեման բավականին անծանոթ է, եւ դա մենք համարեցինք սխալ, քանի որ թեման իրոք բավականին հետաքրքիր է եւ արժի դրա վերաբերյալ ուսումնասիրություններ կատարել։ Եվ հիմա այս հանդիպման շնորհիվ մենք փորձենք հասարակության մի փոքր շերտի ավելին մեր ուրարտական մշակույթի եւ նաեւ մեր անցյալի մասին։ Եվ խոսքը փոխանցում եմ Աղասի Բարսեղյանին, ով եւ քննչեցնի առաջին հարցը։ Ողջունում եմ բոլորին, ես Աղասի Բարսեղյանն եմ։ Ինձ նույնպես հետաքրքրում է ուրարտական ծեսեր եւ արձանագրություններ թեման, եւ շատ ուրախ եմ, որ այսօր հնարավորություն կունենանք զրուցել մեր հյուրերի հետ այս թեմայի շուրջ։ Այսպիսով սկսենք մեր զրույցը եւ առաջին հարցը ուղենք Միքայելին, ովքեր են այսօր հետաքրքրվում ուրարտուի թեմայով, մասնավորապես արձանագրություններին վերաբերող, միայն գիտությամբ զբաղվողներն ու ուսումնասիրողները, թե այլ մարդիկ եւս։ Շատ շնորհակալություն, Աղասի ջան, ես եւս ողջունում եմ ձեր նախաձեռնությունը եւ ինձ համար մեծ պատիվ է այսօր լինել ձեր հյուրը։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Գիտենք, որ հայկական լեռնաշխարհում ստեղծված հզորագույն տերություններից մեկը եղել է Արարատյան թագավորությունը, կամ այն անվանում են Ուրարտի, Ուրարտու Վանի թագավորություն Բիայնիլի, եւ այն մեր ժառանգությունն է եւ ուրարտական ծեսերը, պատկերագրությունը, արձանագրությունները, դա մեր հայոց ժառանգության կարևորագույն մասն են կազմում։ Այս առումով, քանի որ Ուրարտուն ինքը կայսրություն էր, Արարատյան թագավորությունը ինքը կայսրություն էր, ապա նրա ուսումնասիրության շրջանակը բավական լայն է։ Օրինակ, մենք ունենք թեմաներ հայոց պատմության վերաբերյալ, որոնք ևս կարևոր են եւ լայն են, բայց Ուրարտուի վերաբերյալ մենք ունենք տարբեր դպրոցներ ԱՄՆ-ում, Լեհաստանում, Իտալիայում, մեր հարևան Թուրքիայում, Ռուսաստանում եւ Ֆրանսիայում, այսինքն դրանք շատ-շատ են եւ կան շատ հայտնի գիտնականներ, ովքեր զբաղվում են այս թեմաներով, այսինքն սա ոչ միայն հայկական, հենց հայկական խնդիրը հետազոտությունների թեմա է, այլ Արարատյան թագավորության տարբեր բնագավառների հետազոտությունը հետաքրքրում է աշխարհի տարբեր անվանի հանրաճանաչ գիտնականների։ Նա նաեւ իր տեղն է գտել գիտահանրամատչելի տիրույթում, եւ կան բազմաթիվ գիտահանրամատչելի ֆիլմեր, ֆիլմաշարեր, որոնք մեծ հետաքրքրություն են առաջացնում։ Իհարկե, առաջին հերթին Վանի թագավորության ձեր նշած թեմաներով զբաղվում են մասնագետները, գիտնականները,
եւ այս առումով իր ուրույն տեղն ունի եւ կարծում եմ այ նշածած դպրոցների մեջ աշխարի տարբեր երկրների իր ուրույն տեղն ունի հայկական ուրարտագիտական դպրոցը, որը շատ նշանավոր է եւ շատ մեծ հեղինակություն ու վարկ է վայելում ամբողջ աշխարում։ Բայց քանի որ այն մեր ժառանգության մասն է եւ նաեւ թեման բավական հետաքրքիր է եւ կան նաեւ որոշակի իրարամերժ տեսակետներ, ապա այս խնդիրները, որոնց մասին դու կարծարծեցիք, նաեւ հետաքրքրություն են առաջացնում հասարակության լայն զանգվածների մեջ։ Դրանք կարող են լինել ոչ մասնագետներ, դպրոցականներ, տարբեր քաղաքացիներ, եւ այս առումով մենք տեսնում ենք նաեւ մեր առած տարբեր միջոցառումներից, որ Ուրարտուի Արարածան թագավորության մասին իհարկե հետաքրքրությունը բավական մեծանում է։ Ես ուղղակի կարող եմ ասել երկու ասպեկտի մասին։ Շատ լավ կլինի, երբ որ խոսքը վերաբերում է նեղ մասնագիտական խնդիրներին, դրանով զբաղվեն միայն թեմային առնչվող գիտնականները, իսկ նաև մեր խնդիրն է, լինելով նաև երիտասարդ գիտնական, կարող եմ հավելել, որ այս թեման պետք է դառնա հասարակության եւ առաջին հերթին հայ հասարակության մի մասը, եւ հայ հասարակությունը պետք է ոչ միայն բարերով, այլ նաև գործով գիտակցի, որ հենց առաջինը եւ կարծում եմ հենց ամենակարևորը ինքն է այդ հզոր ուրարտական ժառանգության կրողը։ Իսկ արցանագրություններով իհարկե զբաղվում են մի քանի, կարող եմ ասել, մասնագետներ, որովհետեւ դա շատ խրթին հարց է։ Ամենանշանավորը իհարկե Միրո Սալվինին է, Իտալիայից, որը հրատարակեց իր 4 հատորանոց ուրարտական արցանագրությունների, ուրեմն, դիվանը, ես կարող եմ ցույց տալ դրանցից մեկը, ահա, սա առաջի հատորն է, որտեղ ամբողջացված են ուրարտական բազմաթիվ արցանագրություններ, եւ 4 հատորով հրատարակեց, իսկ 5 հատորը Իլսե Վեգների հետ, դա արդեն բառարաններ եւ քերականության առնչվող խնդիրներ։ Հայաստանում ես կառանձնացնեմ գլխավորապես երկու մասնագետների՝ Մարգարիտա Խաչիկյանը եւ Երևան Գրեկյանը։ Իհարկե կան այլ մասնագետներ՝ Սարգիս Այվազյանը եւ այլք։ Սա շատ բարդ խնդիր է եւ պահանջում է բազմաթիվ գիտելիքներ, ինչու Աղասիջան, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք այդ սեպագիր արցանագրությունների մասին, ապա պարտադիր, երբ որ մարդ ուսումնասիրում է ուրարտական սեպագիրը, պետք է ունենա լուրջ հիմք, այն է պետք է բավական լավ տիրապետի ակադական եւ խորհրդական սեպագիր արցանագրությունների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պատասխանի համար։ Շարունակելով տեսերի թեման, հարցս ուղում եմ Վահեին։ Եկեք անդառնանք ուրարտուի ժամանակաշրջանի եւ ընթոնված տեսերին, որոնք են ամենահայտնի տեսերը։ Շնորհակալություն։ Վանի թագավորության ժամանակաշրջանից մենք ունենք վկայված բազմաթիվ տեսեր։ Ես այժմ փորձեմ անդրադառնալ այդ տեսերից յուրաքանչյուրին բագիրջ կերպով։ Բնականաբար հայտնի է, որ Վանի թագավորության արքաների համար կատարվում էին Վանի թագավորության արքաները աստվածների համար կատարում էին կենթանիների զոհաբերություններ։ Այսինքն մենք կարող ենք պայմանականորեն առանձնացնել տեսերի առաջին խումբը, երբ աստվածների համար կատարվում էր կենթանիների զոհաբերություն տաճարներում եւ բացօթյա որոշ տարածքներում։ Այստեղ ուշագրավ է նաեւ այն հանգամանքը, որ տաճարների ընշող մեծամասնությունը նվիրված էր Վանի թագավորության Երագույն Աստծուն Խալդին, եւ կարող ենք ասել նաեւ, որ տեսերի ժամանակ, կենթանիների զոհաբերության տեսերի ժամանակ անձամբ մասնակցություն են ունեցել նաև Վանի թագավորության արքաները, եւ մենք ունենք վկայություն, երբ Վանի թագավորության արքային պիտի հասներ կենթանու լյարդը, սիրտը կամ թոքը։ Այսպիսով մենք կարող ենք ասել, մեզ հայտնի տեսերից առաջինը դա կենթանիների զոհաբերությունն էր, կենթանական զոհաբերությունն էր։ Տիսական արարողություններ կատարվել են նաև ժայռափոր դռների մոտ, հայտնի են Վանի թագավորության ժայռափոր դռներից մեկի դուռը, Աշոտակերտի ժայռափոր դռները։ Այս արարողությունները ժայռափոր դռների մոտ հավանաբար տեղի են ունեցել սեզոնային տոների ժամանակ,
Այսինքն այս արարողությունները ավերսվել են խաղողի մշակության հետ եւ ըստ էության տեղի են ունեցել խաղողի տնկման, էդման եւ բերքահավաքի ժամանակ։ Եվ եթե մենք փորձենք արդեն ուսումնասիրել ավելի հետագա շրջանը ուրարտուի պատմությունից հետո անկած, կարող ենք ասել, որ անգամ արդեն քրիստոնեական շրջանում այս արարողությունները հայկական միջավայրում որոշակի վերափոխումներով պահպանվել են։ Ուշագրավ է նաև Վանի թագավորության ծեսերից բնականաբար թագադրության ծեսը, ծես, որը իրենից ներկայացրել է մի խիստ կարևոր արարողություն եւ նշվել է հանդիսավոր ձևով։ Մենք ունենք Վանի թագավորությունում գրավոր վկայություններ, երբ Վանի թագավորության արքան ինքը ուղևորվել է Մուծածիր եւ տեղում թագադրվել է Մուծածիրի կառավարչի քրմապետի կողմից, այսինքն մի ծես, որը նաեւ հետագայում մենք ունենք վկայված միջնադարյան ժամանակաշրջանում։ Թագադրության ծեսից բացի մենք կարող ենք խոսել նաեւ Վանի թագավորության ծեսերից հեղման ծեսի, հեղման արարողության հետ։ Ինչպես նշվեց, Վանի թագավորությունում խիստ կարևորվում էր խաղողի մշակումը եւ խաղողից ստացված գինու կիրառությունը, եւ հեղման ծեսը ըստ էության առնչվում էր թերևս գլխավոր աստծու, խալդի աստծու պատվին գինի հեղելու արարողության հետ։ Մենք ունենք նաեւ այլ ծեսեր, բնականաբար կարևոր ծեսեր իրենից ներկայացնում արշավանքի դուրս գալուց առաջ արշավանքի նախապատրաստության ծեսը, երբ արքաներից խնդրում էին զորություն, հզորություն, թշնամական ուժերի նկատմամբ հաղթանակի հասնելու համար, ինչպես նաև հայկական լեռնաշխարհը հայտնի է իր ցրտաշունչ կլիմայական պայմաններով, եւ բնականաբար ուրարտուում թերևս կարող ենք խոսել կրակի հետ առնչվող տիսական արարողությունների մասին, եւ բնականաբար ես ցանկանում եմ անդրադառնալ մի ծեսի, որը բոլոր ժամանակներում մարդկանց կյանքում տեղ է գտել, դա բնականաբար Վանի թագավորության թաղման տիսակարգն էր, որը իրենից ներկայացնում էր առանձին մի բարդ գործողությունների համակարգ, թերևս այդ թեմայի շուրջ կարելի է խոսել մեկ այլ առանձին ավելի մանրամասն զրույցի ընթացքում։ Շնորհակալություն։ Ես կցանկանայի մինչև հաջորդ հարցը անցնել, այսպես մի փոքր հարց տալ, արդյոք տվյալ պահին տեսերի մեծամասնությունը պատված են կամ ինֆորմացիա ունենք դրանց մասին, թե դեռևս կան մեծ քանակությամբ մեզ ոչ հայտնի տեսեր արդյոք։ Այն տեսերը, որ ես թվարկեցի, սովորաբար պատմագիտության մեջ ընդունված է վերականգնել փաստերը երկու եղանակով։ Փաստերի վերականգնումը տվյալ դեպքում Վանի թագավորության տեսերին առնչվող կատարվել է մի դեպքում աղբյուրագիտական վկայությունների, այսինքն Վանի թագավորության արքաների թողած սեպագիր արձանագրությունների հիման վրա, իսկ մյուս դեպքում արդեն հնագիտական պեղումների արդյունքում բացահայտումների շնորհ։ Բարի, այլ հարցեր կա՞ն։ Շնորհակալություն պատասխանի համար։ Ես Մարատն եմ, կցանկանայի շարունակելով ծեսերի թեման մի հատ ուրիշ բարձ տալ։ Հիմնականում ծեսերը լինում են բացօթյա եւ փակօթյա։ Ինչ տարբերություն կան այս երկու տեսակի ծեսերի միջեւ, բացի այն, որ մեկը կատարում է բաց տարածքում, իսկ մյուսը փակ տարածքներում։ Շնորհակալություն հարցի համար։ Տեսեք Մարատ ջան, բացօթյա ծիսապաշտամունքային արարողությունները հիմնականում արվում էին, այսպես ասած, սրբավայրերում կամ կոթողների առաջ, եթե ամրոցում սովորաբար փակ տարածքներում տաճարի առջև ծեսին մասնակցում էր միայն ընտրյալ խավը, արքան, արքայի ընտանիքը, իշխանավորները, քրմական դասը, այսինքն սա շատ սահմանափակ մարդկանց համար նախատեսվող ծիսապաշտամունքային արարողությունները։ Իսկ բացօթյա ծիսապաշտամունքային արարողությունները, ինչպիսիք օրինակ լինում էին Մհերի դրան առջև, կամ տեղի են ունենում Աշոտակերտի առջև, կամ Գանձադրան առջև, որը Վանտուշպա մայրաքաղաքում էր գտնվում, այս ծեսերին մասնակցում էր նաև հասարակ ժողովուրդը եւ կարելի ասել ժողովրդի լայն զանգվածները, եւ նրանք եւս ազատ էին մասնակիցը դառնալու այս ամբողջ արարողություններին։ Սա ինչ որտեղ հիշեցնում է նաև մեր օրերում տարբեր սեզոնային ժամանակահատվածներում
ժողովրդի կողմից ինչ որ սրբավայր ուխտի գնալը եւ այնտեղ մատաղ անելը եւ օրինակ պատահական չի որ նույն մհերի դրան արցանագրությունում կամ Աշոտի դրան արցանագրությունում որոնք ըստ երևույթին նաեւ խալդի դարպասներ են կոչվում եւ ինչ որ մի ժամանակահատվածում ինչպես Վահեն նշեց պետքա խալդի աստվածը դուրս գար այնտեղից տարբեր զոհեր էին տարբեր կենթանիներ էին մատուցում դրանց կլինեին դրանք ոչխարներ, եզներ, ուլեր եւ այլն եւ այս առումով բացօթյա ծեսերը համաժողովրդական բնույթ էին կրում։ Իսկ փակ տարածքներում հիմնականում տաճարների առջև հավաքվում էր էլիտան, ընտրյալ խավը, արքան, քրմապետը, իշխանավորները եւ այստեղ մասնակիցների թիվը խիստ սահմանափակ էր։ Շնորհակալություն պատասխանի համար։ Հաջորդ հարցը կտամ արդեն ես։ Վերաբերում է այն արդեն բուն Խալդի վերածնման ծեսին, այսպես կոչված, եւ որքանով տեղյակ եմ, Խալդի վերածնման ծեսը կատարվում էր հենց Արագաստո ամսին, ինչի հետ էր դա կապված եւ ընդհանրապես ինչ կապ ունեին մայական պայմանները այս ծեսի ստեղծման առաջացման հետ։ Եթե կարելի է ես պատասխանեմ այս հարցին, որովհետև բազմիցս անդրադարձել եմ, եթե հնարավոր է թույլ կտաք ինձ երևում է սկրինը։ Այո, երևում է։ Հա՞։ Երևում է։ Այո, այո։ Տեսեք, մենք ունենք երկու կարևոր ծիսապաշտամունքային վայր, որոնց մասին խոսեցի, ձախ կողմում Աշոտակերտն է, իսկ աջ կողմում Մհերի դուռը։ Այ այս ծիսապաշտամունքային վայրերը բավական լավ վկայում են Խալդիի վերածնունդի մասին։ Մենք գիտենք, որ ասացի, որ սրանք սրբավայրեր էին, որոնց առջև ուրեմն այս վերևի հատվածներում կանգնում էին վերնախավը, կլիներ արքան կամ քրմապետ, իսկ ներքևում հավաքում էր ժողովուրդը եւ մասնակցում այդ արարողություններին, որոնք նաեւ ուղեկցվում էին ծիսական երաշտությամբ եւ տարբեր արարողություններով։ Ընդհանրապես հին ժողովուրդների մոտ հին մերձավոր արևելյան տարբեր առասպելներում ձմեռը հաճախ այն ժամանակահատվածն է, օրինակ հին իրանական գրավոր սկզբնաղբյուրներում ծմերը այն ժամանակահատվածն է, երբ որ չար ուժերը հասնում են իրենց գագաթնակետին։ Եվ երբ որ ծմերը գալիս է, ձա այն նաև խորհրդանշում է տարվա մահը, երկրագործական տարվա մահը։ Այս երկրագործական տարվա մահը նաև խորհրդանշում է գլխավոր աստվածի հերոս աստծու մահը, ով նաև ուղևորվում է անդրաշխար։ Շատ հաճախ ժայռը ինքը իրենից ներկայացնում է մի միջանկյալ մարգինալ տարածք մեր եւ անդրաշխարի միջեւ եւ շատ հաճախ նաեւ ժայռը հենց ասոցացվում էր անդրաշխարի հետ։ Այս պարագայում մեր նախնիները, ովքեր ապրում էին Վանալճի ավազանում եւ հատկապես Վանալճի արևելյան ավազանում, հավատում էին, որ արևի աստծո ամսին, իսկ արևի աստծո ամիսը համապատասխանում է մարտ-ապրիլ ժամանակահատվածին եւ համընկնում է հայկական տոմարի արեգ աստծո ամսին, այսինքն երբ որ ձմեռը արդեն ինքը վերանում էր եւ գարուն էր գալի, զարթոնք էր գալի, հա սա նաեւ խորհրդանշում էր տարվա տարվա հարությունը, տարվա զարթոնքը։ Տեսեք, ես այստեղ մի քարտեզ եմ դրել, եւ այս քարտեզում դուք կարող եք տեսնել վերևից արված, հա, տեզերքից արված նկար եւ կարող եք տեսնել, թե ինչ ցրտաշուն ձմեռը ունեցել տարածաշրջանը։ Այսինքն մարդիկ սպասում էին արևի գալուն, մարդիկ սպասում էին այդ ջերմությանը, կրակին եւ սպասում էին երբա գարունը գալու, ինչպես եւ նաեւ մենք, հա, երբ որ հատկապես խստաշուն ձմեռ է մեր մոտ լինում, բոլորս ասում ենք, «Ես երբա գարունը գալու»։ Երբ հատակ վերջապես լինելու։ Եվ ահա այդ ժամանակ արդեն, երբ որ արդեն ձմեռը սկսում էր կամաց-կամաց տեղի տալ, Մհերի դրան կամ Աշոտակերտի այս ժայռափոր խորշից, որը կերտել էին ուրարտացիները եւ անվանել էին Խալդի աստծո դարպասներ,
նրանք մտածում էին, որ խալդի աստվածը մտել է ժայռի մեջ, բնակվում է ժայռի մեջ եւ դուրս է գալու այնտեղից, ահա խալդի աստվածը այնտեղից դուրս էր գալիս նրանց գաղափարական պատկերացումներով եւ գարուն էր բերում նոր երկրագործական տարի էր բերում Վանի ավազանի բնակիչներին, դրանով դառնալով նաեւ տերության, պտղաբերության, արգասաբերության երաշխավոր, որպեսզի ավելի լավ պատկերացում կազմեք, ես այստեղ մի նկար եմ դրել, տեսեք Խուստուպ լեռը, հայտնի Խուստուպ լեռը 1919 թվականի մի նկար, Վարդավառի տոնին, մենք բոլորս տոնում ենք Վարդավառը եւ տեսեք հոց բազմությունը, ժողովուրդը գնում է դեպի լեռը, որը այստեղ նաեւ ասոցացվում է ժայռի հետ, տարբեր զոհաբերություններ եւ արարողություններ մասնակցելու, այս այն համաժողովրդական ուրեմն արարողություններն էին, որոնց մասին խոսում է, այսինքն բաց է տարածքը եւ ժողովուրդը մասնակցում է ի տարբերություն այն տարածքի, այն տաճարի, որը ամրոցի ներսում էր գտնվում եւ միայն քիչ մարդիկ կարող էին մասնակցել, այսինքն արևի ամսվա ամսին խալդի աստվածը այդ ցրտաշունչ ձմռանից հետո իր դռնից դուրս գալով ավետում էր գարունը եւ նաեւ Վանա լճի ավազանի բնակվող մեր նախնիների պատկերացումներում նաև հանդես գալիս որպես փրկիչ, որպես արև, որպես պտղաբերության եւ բարօրության երաշխավոր։ Այսինքն կարող ենք ասել, որ կոնկրետ հայկական լեռնաշխտայի բնակլիմայական պայմանները այս դեպքում մեծ ազդեցություն ունեցել նաև ծեսերի եւ մշակույթի ձևավորման վրա։ Դավիթ ջան, շատ լավ հարց ես տալիս, ես ասեմ, որ գրեթե ամենտեղ աշխարհում ամենտեղ կլիման եւ լանդշաֆտը, իհարկե կան նաեւ այլ գործոններ, կլիման եւ լանդշաֆտը մեծ դեր են կատարում մարդկանց տեզերընկալման, աշխարհընկալման, տարբեր գաղափարների, ինչպես նաեւ առասպելների ստեղծման վրա։ Այ օրինակ պատկերացրեք, եթե մենք ունենք մի տարածաշրջան, որտեղ անընդհատ գալիս են անձրևներ, ձեր կարծիքով օրինակ այ տարածաշրջանում որ աստծո պաշտամունքը կլինի առաջնայիններից մեկը։ Եթե նույն տրամաբանության մտածենք, ունեն հավանականությամբ արևի։ Երբ որ անձրև է գալի, որ աստծո կլինի, արևինն է կլինի, բայց երբ որ դու ունես անընդհատ անձրև, կայծակ, որոտ, պարզա որ լինելու է տարերքի աստված, այսինքն անձրևի, կայծակի, որոտի աստծո պաշտամունքը լինելու է առաջնայիններից մեկը։ Երբ որ դու ունես տարածք, որտեղ շատ լեռներ են, պարզա լինելու են լեռնային աստվածություններ։ Երբ որ դու կա տարածաշրջան, որտեղ խստաշունչ ձմեռ է եւ ժողովուրդը կարիք ունի ջերմության, տաքության, պարզա որ այդ ժողովրդի ընկալումներում պետքա լինեն կրակի հետ առնչվող աստվածություններ, որը պետքա նրանց ջերմություն, տաքություն տա։ Այսինքն կլիման ու լանդշաֆտը հազարամյակներ շարունակ ազդել են մեջ տիեզերընկալման եւ աշխարհընկալման վրա։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն պատասխանի համար։ Անցնենք առաջ հաջորդ հարցին, կխնդրեմ պատասխանի Վահեն։ Այն վերաբերում է թագավորական որսի ծեսին, որը իրենից հիմնականում ներկայացնում էր առյուծի կամ ցլի որս։ Անունն ինքնին արդեն հուշում է, որ այս ծեսն իրականացնում էր արքան։ Հետաքրքիր է, իրավունք ունեին արդյոք մյուս իշխանները անցկացնել նմանատիպ ծես եւ որն էր այս ծեսի հիմնական նպատակը։ Շնորհակալություն։ Գալիսյուն հարցի համար նախ նշեմ, որ ուրարտական պետությունում առյուծի կամ ցլի որսի ծեսի հետ կապված ցավոք մենք գրավոր վկայություններ չունենք, այլ ունենք որոշ տեսարաններ պատկերագրությունից հայտնի, որոնք հնարավորություն են տալիս ենթադրել, որ Վանի թագավորությունում նույնպես եղել է առյուծի եւ ցլի տիսական որս։ Այդ պատկերագրությունը նման պատկերները վկայված են Վանի թագավորության տարբեր հնավայրերից գտնված գոտիների վրա, եւ նշեմ նաեւ, որ առյուծի եւ ցլի որսը տարածված չի եղել միայն Վանի թագավորությունում, այն ամբողջ հին մերձավոր արևելյան տարածաշրջանում ընդունված տիսական արարողություն էր, լինել դա Եգիպտոսը կամ Վանի թագավորության հարավային հարևան Ասորեստանը, որտեղ դա նույնպես վկայված է, որպես օրինակ նշեմ, որ Ասորեստանում առյուծի եւ ցուլի
որսը առավելապես վերապահված էր արքաներին եւ գրում էր այն առավելապես արքայական բնույթ։ Անցնելով առաջ նշեմ, թե ինչ նպատակ էր հետապնդում այս ծիսական արարողությունը։ Նախ արքան այստեղ բնականաբար որսի ժամանակ հանդես էր գալիս որպես հերոս, որպես ռազմիկ, որպես զորեղ անհատականություն, մյուս կողմից նման ծիսական որսով նշվում էր պետության եւ արքայի հաղթանակը ճշնամի հակառակորդ ուժերի հանդեպ։ Նաև արյուծ կամ ցուլ սպանելը իր մեջ խորհրդանշում էր մեկ այլ կարևոր հանգամանք, դրանով նշվում էր, թե ևս արքայի ունեցած աստվածային ծագումը, ինչպես ընդունված էր այդ ժամանակ կարծել, եւ միանշանակ նաեւ եթե արքան ունի աստվածային ծագում, ուրեմն նրա իշխանությունը կրում է օրինական բնույթ։ Այսքանը, շնորհակալություն կամ հարցեր։ Այո, այսինքն հիմնականում արյուծի սպանությունը նպատակ ուներ ցույց տալու արքայի հզորությունը եւ ամրապնդելու նրա իշխանությունը։ Միանշանակ այո։ Բարև ձեզ, հա, ուրեմն շարունակեն հարցի համար, միացի մյուս հարցը լուղեմ Վահեին, զոհաբերությունները հիմնականում փակոցի տեսեր էին ու կատարվում էին տաճարներում, հետաքրքիր է որն էր դրանց հիմնական նպատակը եւ տարբերվում էին այդ նպատակները տարբեր աստվածների զոհաբերությունների ժամանակ։ Բարի, շնորհակալություն հարցի համար։ Նախ, ինչպես նշվեց, Վանի թագավորությունում մեծ մասամբ տաճարներ կառուցվում էին Խալդի Աստծո համար, բայց տաճարներից հայտնի արձանագրություններից մենք կարող ենք ասել, որ զոհաբերություններ կատարվել են նաև այլ աստվածների համար։ Վանի թագավորությունում դեռ մեհրի դրան դիցարանում մենք ունենք վկայված բազմաթիվ աստվածներ, որն էր այստեղ նման ծիսակարգի, նման արարողության տրամաբանություն։ Նախ նշենք, որ Վանի թագավորությունում բնակվող մարդու համար շատ կարևոր էր յուրաքանչյուր կարևոր գործողությունից, յուրաքանչյուր կարևոր քայլից առաջ, եթե պատկերավոր ասենք, շահել աստվածների բարեհաճությունը։ Եթե մի դեպքում Խալդի Աստվածը հանդես էր գալիս որպես գերագույն եւ կյանքի տարբեր բնագավառները կարգավորող Աստված, ապա կային նաեւ Վանի թագավորությունում աստվածություններ, որոնք ունեին առանձին իրենց նեղ ոլորտը, բնագավառը, տվյալ դեպքում յուրաքանչյուր գործողություն կատարելիս մարդը, եթե զոհաբերություն էր կատարում որևէ Աստծո, դա կլիներ օրինակ ռազմի Աստվածը կամ կարող էր լինել Աստված, որը այսօրվա ոլորտ, այսօրվա արդիականությամբ շարժվենք, պիտի մարդկանց առողջություն պարգևեր, այսինքն կախված նաև թե մարդը տվյալ պահին երկնքից ինչ էր ցանկանում, ինչ էր ակնկալում Աստծոց, որևէ ոլորտ կարգավորող Աստծուն նաև կարող էր զոհաբերություն մատուցել ակնկալելով այդ Աստծո բարեհաճությունը, եւ հենց այդ աստվածների տարբեր գործառույթներով էր պայմանավորված բազմաստվածության համակարգը։ Բարի, կա օրինակ Խալդի Աստծուն հիմնականում ինչ նպատակներով էին զոհաբերում, զոհաբերություններ կատարում։ Մի փոքր ավելի հեռվից, այսպես ասած, կամ պատկերավոր լինի, դեռևս ակադեմիկոս Գրիգոր Ղապանցյանը ուրարտացիներին պատկերավոր կոչում էր խալդամոլներ, որովհետև կարծես Խալդին ինքը տերության մնացած աստվածներից մի քանի աստիճան ավելի բարձր էր կանգնած, եւ գործնականում կարող էր Խալդին որոշ դեպքերում ինքը նաեւ այսպես պատկերավոր ասենք իր մեջ սինկրետել, այսինքն յուրացնել տարբեր աստվածությունների գործառույթներ։ Խալդին ինքը կարող էր հանդես գալ տարբեր աստվածների գործառույթներով, բայց սովորաբար Խալդից կարող էին խնդրել երջանկություն, առողջություն, հաջողություն, զորություն։ Օրինակ Վանի թագավորության արքաները համարում էին, որ իրենք բազմում են իրենց հայրական գահին Խալդի Աստծո կամքով, այսինքն գործողություններ, որոնք կատարվում էին առօրյայում, Վանի թագավորության բնակիչները հիմնականում ասոցացնում էին Խալդի Աստծո հետ։ Եվստեղ ևս մեկ հետաքրքիր բաց կարող ենք դուրս են գրել, զոհաբերություններ կատարվում էին ոչ միայն աստվածներին, այլև նրանց ատրիբուտիկային, ինչպես օրինակ Վահան կամ Զենքը, ինչ կարող եք ասել այս թեմայի շուրջ։ Տեսեք, ատրիբուտներն ու մենք չակերտների մեջ ենք ասում, հիմնականում այսպես կոչված ատրիբուտները հենց էլի ինչպես Վահեն ասաց, առնչվում են Խալդի Աստծու հետ, որոնք գլխավորապես վկայված են մհերի դրան
արցանագրությունում։ Դրանք օրինակ խալդյան զենքերն էին, խալդյան դարպասներ, խալդյան լույսներ, խալդյան աստվածայնություններ, խալդի աստծու տարբեր ինչ-որ քաղաքներ էին, այսինքն դրանք տարբեր ատրիբուտներ էին, այսպես ասած, որոնք ունեցել են աստվածությանը հավասար ինչ-որ սահմանում եւ ինչ-որ կարգ, եւ դրանք նաեւ ընկալվել են ու այսպես ասած աստվածություններ, հա, օրինակ խալդյան լույսը, խալդյան զենքերը, եւ պատահական չի, որ դրանք նաեւ հնագիտորեն վկայված կա, օրինակ տարբեր զենքեր խալդին ձոնված, որոնք այս կամ այն կերպ կործացվել են տարբեր ծիսապաշտամունքային արարողությունների ժամանակ։ Այս առումով կան մի քանի աստվածություններ, օրինակ տարերքի աստված Թեշեբայի, ուրեմն զորքերը կամ Արտու Արասիները, որոնք որոշ գիտնականներ համեմատում են արևի աստված Շիվինի աստծու զորքերի հետ, որոնց եւս ուրեմն տարբեր կենթանիներ են զոհաբերվել, բայց գլխավորապես այդ ատրիբուտները առնչվել են խալդի աստծու պաշտամունքի հետ եւ բխել են խալդի աստծուց։ Այսինքն խալդի պաշտամունքը նաեւ, ինչպես Վահեն ասեց, մի քանի աստիճան բարձր էր, եւ նաեւ ըստ երևույթին խալդին սինկրետացնում էր տարբեր աստվածությունների մի շարք կարևոր պաշտամունքային գործառույթներ իր մեջ։ Պատահական չի, որ որոշ գիտնականներ նույնիսկ Վանի թագավորությունում իդեմս խալդի պաշտամունքի դեռևս տեսնում են արդեն շատ եւ շատ առաջ մի աստվածության պաշտամունքի դրսևորման տարեր, եւ այս առումով այս ատրիբուտները բավական լավ տեղավորվում են այդ խալդամոլության, այդ խալդի պաշտամունքի գաղափարի մեջ։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն պատասխանի համար։ Շարունակելով նշեմ, որ բացի ծեսերից հետաքրքիր է նաև ուրարտական արձանագրությունների թեման։ Այ օրինակ մենք գիտենք, որ Լճաշենում հայտնաբերվել է Վանի թագավոր արգիշտի առաջինի սեպագիր արձանագրությունը, որով նա հաստատում է իշտիկունի ամրոցի եւ բնակավայրի գրավման մասին։ Հայտնաբերվել է նաեւ պատմամշակութային արժեքներ ներկայացնող նմուշներ, որոնք պահվում են պատմության թանգարանում։ Իսկ այժմ հարցս ուղեմ Վահեին. ինչու չեն շարունակվում պեղումները, քանի որ մեծ հնագիտական արժեք ունեն դրանք, ու ներկայումս հողագործական կամ այլ աշխատանքներ կատարելով մարդիկ կարող են վնասել դրանք։ Շնորհակալություն հարցի համար։ Պատասխանեմ հարցին։ Նախ ասեմ, որ պեղումները շարունակվում են, որպես օրինակ կարող եմ նշել անցյալ տարի Էրեբունի թանգարանում կատարված աշխատանքները, թե Էրեբունի ամրոցում եւ թե Կարմիր Բլուր ամրոցում անցյալ տարի երկուստեք կատարվել են պեղումներ, եւ մենք ունեցել ենք նոր կարևոր գիտության համար նվաճումներ, արդյունքներ, եւ կարող եմ ասել, որ պեղումները շարունակական բնույթ են կրելու, ինչպես նաեւ նշեմ, որ այս տարի համավարակով պայմանավորված պեղումները, եթե համավարակը շուտ վերջանա, դուք հնարավորություն ունենաք ինչպես Էրեբունի ամրոցում, այնպես էլ Կարմիր Բլուրում, Թեշեբայինիում երկու հուշարձաններ, որոնք գտնվում են մեր մայրաքաղաքում, կարծում եմ քիչ քաղաքներ կան, որ պատիվ ունեն ուրարտական երկու հուշարձաններ միաժամանակ իրենց ներսում կրել, դուք կարող եք սիրով հրավիրում ենք դուք կարող եք մասնակցել ականապես լինել թե Էրեբունու եւ թե Կարմիր Բլուրի պեղումներին եւ տեսնել, թե ինչպես են աշխատում պեղումների ժամանակ հնագետը։ Ես մեկ հարց ունեմ, ինձ հետաքրքրեց, բացի Էրեբունու ու Կարմիր Բլուրի տվյալ պահին կան ինչ-որ վայրեր, որտեղ կատարում են պեղումներ, թե տվյալ պահին ո՞ր։ Կան բազմաթիվ Հայաստանում կան բազմաթիվ հնավայրեր եւ ուրարտական ժամանակաշրջանի հնավայրեր, որտեղ պեղումներ են իրականացվում, դա ոչ միայն Էրեբունին եւ Կարմիր Բլուրը, իհարկե Էրեբունին եւ Կարմիր Բլուրը կարծես ունեն շատ կարեւոր նշանակություն, նույն օրինակ Սոլակ ամրոցում, Կոտայքի մարզում գտնվող, որտեղ մեր գործընկերների կողմից բացահայտվել է ուրարտական դղյակ ամրոց Օցաբերթում, որը Թեշեբա աստծո քաղաքն է, որտեղ պատիվ ունեմ ես ինքս ղեկավարելու հնագիտական արշավախումբը։ Վայոց Ձորում բազմաթիվ
ուրարտական ժամանակաշրջանի ուրեմն հուշարձաններ են բացահայտվել, մեծամորում ուրարտական մեծամոր հնավայրում ուրարտական շերտ կա, Արգիշտի խինիլի մոտ շատ հետաքրքիր է, այգիներից մեկում գտնվել են բազմաթիվ արժեքավոր ուրարտական ժամանակաշրջանի իրեր, օշականում էին, օշականի մոտ վերջերս նաև բացահայտվեցին մի շարք կարևոր կառույցներ, այսինքն համապարփակ ձևով Հայաստանի Հանրապետությունում պեղումները շարունակվում են, եւ ես եթե խոսենք պեղումների մասին, պետք է բավական ժամանակ հատկացնենք դրանց, պետք է ասեմ, որ հիմա Հայաստանի Հանրապետությունում ավելի շատ պեղումներ են իրականացվում, քան Թուրքիայի տարածքում, Արևմտյան Հայաստանի տարածքում, իսկ մենք գիտենք, որ բուն սիրտը, հա, հենց Վանի ավազաններ, բայց ցավոք այնտեղ հիմա պեղումները բավական քչացել են, իսկ ինչ վերաբերում է սեպագիր գտնելուն, ապա պետք է ասեմ, որ սեպագիր գտնելը այդքան էլ հեշտ չի, եւ նաեւ մենք մեծ հույս ունենք, որ նույն Էրեբունու կամ Կարմիր Բլուրի պեղումների ժամանակ գուցե այս տարի կամ մյուս տարիներին եւս կբացահայտեն սեպագիր արձանագրություններ։ Դա կարելի ասել սենսացիայի նման ինչ որ երևույթ է, եւ տա Աստված, առաջ Աստված, որ մենք նման հաջողությունների հասնենք, բայց այնինչ վերջի տարիներին բացահայտվել է, արդեն մեծ հաջողություն է, օրինակ նույն Էրեբունիում բացվեց Երևանի ամենահին ուրարտական փողոցը, Խճապատ փողոցը, որը ֆանտաստիկ երևույթ է, եթե մի օր ուզենաք, մենք կարող ենք ձեզ լուսանկարները դրա ցույց տալ։ Տաճարի դիմաց բացվեցին շատ հետաքրքիր կառույցներ, ջրահեռացման, այսինքն կանալիզացիայի համակարգ, որոնք ֆանտաստիկ երևույթ են այն ժամանակաշրջանի համար, այսինքն պատկերացրեք, նույն Էրեբունիում բացվել է ջրահեռացման համակարգ, ոչ թե մեկ տեղ, այլ երկու տեղ, որտեղ խոսում ենք, որ մենք ունեցել ենք այնպիսի մի քաղաքակրթություն, որը 2800 տարի առաջ ունեցել է ջրահեռացման համակարգ, եւ ինչպես Վահեն նշեց, արդեն եթե տա Աստված, որ ամեն ինչ լավ լինի համավարակի հետ կապված, մենք սիրով հրավիրում ենք, դուք եւս կարող եք գալ, տեսնել պեղումները, ինչու՞ չէ նաև մի օր գուցե նաև մասնակիցը լինել այդ շատ կարևոր պատվաբեր գործին։ Շնորհակալություն։ Իմ կարծիքով բոլորիս հետաքրքիր, թե որ տարածքներում են ավելի շատ ուրարտական ժառանգություններ հայտնաբերվել։ Ցանկանայի որպես ամփոփում անդրադառնանք նաև այս թեմային։ Նախ հարցին պատասխանեմ հետևյալ կետ։ Վանի թագավորությունը մթա 9-րդ դարում, երբ ձևավորվեց, ինքը ընդգրկում էր Վանալճի ավազանը, Վանալճի ավազանի հարակից շրջանները, եւ ծավալվեց պետությունը հետագայում արդեն 8-րդ դարում։ Բնականաբար Վանի թագավորությունից մեզ հասած խիստ կարևոր հուշարձաններ, ամրոց, բնակավայրեր գտնվում են Վանալճի Արաբիա հատվածում։ Սակայն միայն այսքանը նշել բավարար չէ։ Վանի թագավորությունը, երբ զարգացավ, այսինքն ծավալվեց դեպի հայկական լեռնաշարի արևելյան եւ արևմտյան ուղություններով մթա 8-րդ դարում եւ հասավ իր հզորության գագաթնակետին, մի կարճ ժամանակով դարձավ նաեւ հին աշխարհի երտերությունը, այդ ժամանակաշրջանում Վանի թագավորության հուշարձաններ այդ ժամանակաշրջանից, ինչպես նաև մթա 7-րդ դարից, հայտնի են գրեթե հայկական լեռնաշարի մի շարք հատվածներում։ Այսինքն մենք կարող ենք պայմանականորեն ասել, որ Վանի թագավորության ուրարտույի մշակույթը ինքը ընդգրկում էր բացառությամբ որոշ դեպքերի, գրեթե, այսինքն հնագիտորեն վկայված մշակույթը ընդգրկում էր գրեթե ողջ հայկական լեռնաշխարհը, որի օրինակը մենք կարող ենք նշել նաև ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքը, եւ Վանի թագավորության ունեցած դերը հայկական լեռնաշխարհում այնքան կարևոր է, որ կարող ենք երբեմն մեր ավակ ընկերներից մեկը պայմանականորեն նշում էր, որ հայոց պատմությունը անգամ կարելի է բաժանել մինչև Վանի թագավորությունը եղած ժամանակաշրջան եւ Վանի թագավորությունից հետո եղած ժամանակ
հետաքրքրեն։ Այսինքն մեր ողջ պատմական հայրենիքի տարածքում բանի թակավորությունը կարողացել է իր մշակույթը եւ իր ամրոց բնակավայրերը կառուցել եւ որի հարանգ այսօր։ Շնորհակալություն այն հարցերին։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։ Սիրելի ներկաներ եւ հետեւորդներ, երբ քննարկման մշակութային հարց է դրված, նրա շուրջ կարելի է անվերջ խոսել, սակայն ժամանակն է այսօրվա մեր քննարկումը ավարտելու, հույս ունենալով, որ այս թեման դեռ շատ այլ հարթակներից կբարձրաձայնվի։ Մեր թիմի կողմից հատուկ եւ մեծ շնորհակալություն մեր հյուրերին, Միքայելին ու Վահեին, ովքեր համաձայնեցին իրենց փորձով կիսվել մեզ հետ այսօր։ Ցանկանում եմ նաեւ տեղեկացնել, որ մեր հաջորդ հանդիպումը կլինի ուրբաթ օրը, ամսի 19-ին, որի ընթացքում քննարկում կունենանք գործողության ավելի կոնկրետ արձանագիր գորգերի վերաբերյալ։ Շնորհակալություն առայժմ։ Շնորհակալություն։ Մենք շնորհակալ ենք։ Հասանք։ Պեսիմիզմ։